200-ի վերջում գիտահետազոտական խմբի կողմից ստեղծվեց Արմենիկում խտանյութը։ Դրա կազմում մտան բժշկության մեջ լայնորեն կիրառվող նյութեր, որոնցից կարևորագույնը յոդն էր։ 1999 թվականին դեղամիջոցը գրանցվեց Հայաստանի դեղերի և բժշկական տեխնոլոգիաների գործակալության կողմից։ Նոր դեղամիջոցի դրական ներգործությունը, ինչպես նաև յոդի կարևոր հատկությունները մարդու առողջության վերականգնման գործում, դարձան խթան, որպիսի Արմենիկում Պլյուս դեղագործական ընկերությունը խտանյութի հիման վրա ստեղծի նաև միևնույն հատկություններով օժտված դեղամիջոցի մածուկը։ Փորձը ցույց տվեց, որ Արմենիկումի մածուկը դրականորեն է ազդում երկրորդային ձգումով լավացող դիաբետի հետևանքով, հետճարագայթային այրվածքներից, վարկելախոցերից առաջացած վերքերի լավացման վրա։ Արմենիկումի քսուկ դեղապատրաստուկը կիրառվել է ուռուցկաբանության ազգային կենտրոնում չարորակ նորագոյացություններով հիվանդների հետ վիրահատական երկրորդային ձգձգվող ուշ լավացող վերքերի վրա։ Դեղապատրաստուկի կիրառման ընթացքում հաշվի են առնվել վերքերի լավացման տեմպերը, հետ վիրահատական վերքերից արտազատուկների առկայությունը, ներհիվանդանոցային գտնվելու ժամկետները հիվանդների և մի շարք այլ կարևոր գործոններ։ Դեղապատրաստուկի կիրառումը համեմատվել այլ քսուկային դեղապատրաստուկների կիրառման հետ։ Արդյունքները ամփոփելիս պարզ է դարձել, որ Արմենիկումի քսուկ դեղապատրաստուկը զգալի բարելավում է հետ վիրահատական երկրորդային վերքերի լավացումը, նպաստում է վերքերից ախտաբանական արտազատուկների առկայության նվազմանը, ներհիվանդանոցային գտնվելու ժամկետների նվազմանը և ամենակարևորը վերքերի լավացման տեմպերին արագության բարելավումը։ Ուրախալի է, որ այսօր հայկական բժշկագիտություն ու դեղագիտությունը կարողացել է ստեղծել մի պրեպարատ, որը անխոսք ինքնուրույն դերը կունենա բժշկագիտության դեղագործության ասպարեզում, նպաստելով հետ վիրահատական երկրորդային ուշ լավացող վերքերի լավացման զգալի բարելավմանը։ Ուսումնասիրությունը ցույց է տվել, որ Արմենիկում մածուկը արդյունավետ է ազդում նաև մաշկային հիվանդությունների բուժման ժամանակ և որոշ դեպքերում կրճատում է ապաքինման ժամկետը։ Այդ հիվանդությունների շարքին են դասվում մակերեսային թարախային հիվանդությունները, պիոդերմիաները, ստաֆիլոդերմիաները, ստրեպտոդերմիաները, ստաֆիլոստրեպտոդերմիաները, սնկային հիվանդությունները, կանդիդային և բակտերիալ բալանոպոստիտները, հերպեսային վարակները, ինչպես հասարակ հերպեսը, այնպես էլ գենիտալ հերպեսը։ Իդեպ առաջին անգամ Արմենիկում մածուկի արդյունավետությունը դիտվել է միավ վարակ ուղեկցող այս հիվանդությունների ժամանակ։ Անշատ արդյունավետ է նաև միավ վարակ ուղեկցող բացիլարային անգիոմատոզի ժամանակ և օգտագործման մի քանի օրվա ընթացքում հիվանդության կլինիկական նշանները ետ են քաշվել։ Սնկային հիվանդություններից կարող եմ նշել ոտնաթաթերի սնկախտը և աճուկային էպիդերմոֆիցիան։ Ասեմ, որ բուժումը Արմենիկումի մածուկով այս երկու հիվանդությունների տևում է 15 օր, ինչը չի կարելի ասել այլ պրեպարատներով բուժման ժամանակ, երբ որ բուժումը երկարում է մինչև 1 ամիս և ավել։ Արմենիկումի մածուկով բակտերիալ բալանոպոստիտների բուժման համար մենք ընտրել էինք հատկապես այն դեպքերը, երբ բետադինով, պիմաֆուկորտով կամ տրիդերմով բուժումները արդյունք չեն տալիս կամ ձգձգվում էին։ Ահա Արմենիկումի մածուկով հատկապես այս հիվանդների բուժումը տվեց ցանկալի արդյունք, արդեն 3-4 օրը հիվանդների մոտ կլինիկական երևույթները վերացան։ Հերպեսային վարակներից, ինչպես նշեցի, և հասարակ հերպեսը, և գենիտալ հերպեսը ենթարկում են լավ մածուկի ազդեցությանը։ Հատկապես պետք է նշեմ, որ Արմենիկումի մածուկով գենիտալ հերպեսների բուժման ժամանակ արդեն հենց սկզբնական օգտագործման պահից հիվանդների մոտ վերանում է դիսկոմֆորտի, ցարի, ցավի և այրոցի զգացողությունը։ Եվ պետք է ավելացնեմ նաև, որ Արմենիկումի մածուկով գենիտալ հերպեսի բուժումը կրճատվում է մոտ տևողությունը բուժման կրճատում է մոտ 2 անգամ։ Արմենիկում դեղամիջոցի 3 տեսակներն էլ՝ ներարկման խտանյութը, դեղապատիճներն ու մածուկը վաճառվում են դեղատներում։ Արմենիկում պրեպարատները, այսինքն Արմենիկում դեղապատիճները, մածուկը և կոնցենտրատը արտադրվում են Արփմետ դեղագործական ընկերությունում,
Ընկերությունը հիմնադրվել է 2001 թվականին միջազգային փորձագետների կողմից, ունի եվրոպական GMP հավաստագիր, այսինքն որը ցույց է տալիս, որ դեղագործարանում արտադրվող արտադրանքները համապատասխանում են եվրոպական ստանդարտներին։ Մասնագետները նշում են, որ Armenicum-ն իր տեսակի մեջ օրիգինալ է, յուրահատուկ, և որ հայկական բժշկագիտության կողմից ստեղծված այդ սպեղանին ամենաառաջադեմ դեղամիջոցների նոր սերնդի առաջնեկը դառնալու հայտ է ներկայացնում։